Այսպես վերադառնում ենք Տաղավար, Տաղավարում հյուրընկալել եմ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանին, շնորհակալ եմ պարոն Արսեզյան, որ ժամանակ գտաք։ Եկաք, անդրադառնանք վերջին շրջանում, եթե դեմ չեք հայ-ռուսական հարաբերություններին, որոնք շատ բարդ է հասկանալ, խարխուլ վիճակում են, առհասարակ սպարման են գնում, թե իրականում ամեն բան նորմալ է, պարզապես տպավորություն է ստեղծում, որ ամեն բան այդքան են նորմալ, չէ՞։ Վերջին շրջանում փորձագիտական ահագին շրջանակներ են ուղիղ կապերի տեսակամուժների միջոցով շփվում հայկական փորձագիտական շրջանակների հետ, փորձում են հասկանալ մեկը մյուսին, նոր ընկալել, շոշափել, նախկինում կարծես նման տեսակ և նման դինամիկայով հանդիպումներ չկային, արդյոք Ռուսաստանի Դաշնությունում հասկանում են, որ Հայաստանը ինչ-որ բան այնպես չի գնում և Հայաստանը չի գնում այն ճանապարհով, որով կցանկանար Մոսկվան, և հետեւապես փորձում են ներդնել որոշակի փորձագիտական, քաղաքագիտական ջանքեր ներսում իրավիճակը փոփոխելու համար, ձեր տպավորությունը ինչպիսին է։ Իհարկե, Մոսկվայում զգացել են, որ խնդիրներ կան հայ-ռուսական հարաբերություններում և նույնիսկ ոչ այնքան միգուցե պաշտոնական մակարդակով, որքան հանրային ընկալումների մակարդակով, և դա նոր երևույթ է, որտեվ նախորդ տարիներին էլ եղել են ժամանակատվածներ, երբ տարբեր շահեր էին Հայաստանի և Ռուսաստանի մոտ, և կար որոշակի բախում այդ շահերի և գերակայությունների. Ես օրինակ հիշում եմ 2012 թվականը, երբ Հայաստանում պատրաստվում էին նախագահական ընտրություններին և Հայաստանը բանակցում էր Եվրամիության հետ ասոցիացիան համաձայնագրի շուրջ, և աշնանը մենք տեսնում էինք մեկը մյուսից հետո ռուսական փորձագետների դեսանտներ, որոնք համոզում էին հայ հանրությանը, որ մեզ Եվրամիությունը պետք չէ։ Այդ անգամ այն ժամանակ կարծես թե առանձնապես համոզելու բան չկար, Հայաստանի հանրությունը ցավոք չէր գնահատում այն հեռանկարները, որոնք բացվելու էին ասոցիացիան համաձայնագիրը ստորագրելուց հետո, և հեշտությամբ փաստորեն Ռուսաստանը լուծեց իր խնդիրը, սկզբից ճնշում գործադրելով և հանրային կարծիքի վրա, և քաղաքական վերնախավի վրա, և մեծ մասամբ նախագահական ընտրությունները, թեև դա քողարկված են, բայց անցան այդ ճնշումների ներքո, և միայն այն հանգամանքը, որ միանգամից մի քանի շատ հավանական թեկնածուներ հանեցին իրենց թեկնածությունները, արդեն խոսում է նրա մասին, որ ինչ-որ բան այնպես չէ։ Այսօր շնորհիս եմ կրկնում, կա որակական տարբերություն, և այսօր ոչ միայն քաղաքական վերնախավի վրա, այլ նաև հանրության վրա ազդելու խնդիր ունի Ռուսաստանը, և մենք տեսնում ենք այո ռուսական փորձագետների, քաղաքական գործիչների, հասարակական գործիչների դեսանտները, որոնք իջնում են Հայաստան և բազմաթիվ միջոցառումներում մասնակցում, հարցազրույցներ տալիս, և դա ինչ-որ տեղ զուգահեռ է իրականանում նաև սպառնալիքների հետ, հա, մենք լսել ենք սպառնալիքների նման հայտարություններ Սերգեյ Լավրովի կողմից և այլ քաղաքական գործիչների ռուսական, բայց նաև սիրաշահելու փորձերը բավականին շատ են։ Ես կարծում եմ, որ մեր հանրությունը չպետք է տրվի դրանց, և ամեն դեպքում ռացիոնալ մոտեցում ցուցաբերի այս ամեն ինչին, ոչ ենթարկվելով հարաբերությունները սրող կոչերին, որոնք նույնպես պակասը չկա մեր տեղեկատվական և քաղաքական դաշտում, ոչ էլ լուրջ ընդունելով այդ սիրաշահման փորձերը, որտեվ մենք հասկանում ենք, որ դրանից քաղաքականությունը չի փոխվելու, ամեն դեպքում շահերը թելադրելու են ամեն ինչ, իսկ իրավիճակը այնպիսին է, որ այսօր Ռուսաստանը պայմանականորեն ասած իր պարտավորությունների կապված Հայաստանի անվտանգության հետ կատարում են լավագույն դեպքում 50%, հա, և կարծում եմ մենք առանց հուզականության պետք է շնորհակալություն հայտնենք այդ 50%-ի համար, եթե կարողանա դարձնել 60%, էլ ավելի շնորհակալ կարող ենք լինել, բայց նաև բացատրենք մեր գործընկերներին Մոսկվայում, որ մյուս 50-40%-ները մենք պետք է լրացնենք, և այսօր, քանի որ խնդիր է դրված Ադրբեջանին իր ագրեսիվ մտադրություններից զսպելու, ուրեմն զսպման ցանկացած մեխանիզմ, նույնիսկ եթե ինքը ապահովում է խնդրի լուծման 5%-ը, մենք պետք է դա հաշվի առնենք և օգտագործենք, և կարծում եմ, որ ցանկացած ողջամիտ մարդ Ռուսաստանում կարող է դա հասկանալ, եթե դա հանգիստ բացատրվի։
Navasarjan, ca unek tpavorutyun, vor inch vor Rubicon amen depkum haghtaharvel e hanayin tramadrutyunneri tesankyunits, vorovhetev bazmits e khosvel, yerpek chi khosvel rusakan pashtonakan makardakum, AGN-i haytarutyunneri makardakum, vor Hayastanum hakarusakan tramadrutyunner en zevavor. Sa kartses arzanagrvats past e rusneri kogmits, u naman kosht haytarutyunner Knut Ipryanik es skzbunkov e ashghatum, Lavrov e asume vor menk okupant enk, portsagetnere, khagakagetnere galis en asume vor menk razmorakan dashnakitsner yev gortsenkerner enk yev mimiayin miasin piti linenk harafayin Kovkasum. Bats hanayin tramadrutyunnere irapes Hayastanum այն քան են ակտիվացել եւ խորացել, որքանով որ վստահ եմ դուք էլ նկատած կլինեք, նախկին 30 տարիների ընթացքում մենք չենք տեսել։ Հիմա ունի գործիք Ռուսաստանը վերականգնելու այդ համբավը եւ հեղինակությունը, որ եթե ասենք համբավը եւ հեղինակությունը, որ ունեցել է Հայաստանը։ Չեմ կարծում, որ Ռուսաստանը ունի ռեսուրս դա անելու, այսինքն այնպիսի փոփոխություններ իր քաղաքականության մեջ, որը կարևոր կլինի Հայաստանի համար, Ռուսաստանը պարզապես չի կարող կիրառել եւ իրականացնել, որտեղ այդ փոփոխությունները, եթե Ռուսաստանը գնա դրան, կնշանակի արճակատում Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, իսկ դրան Ռուսաստանը պարզապես պատրաստ չի ոչ մի առումներով, եւ այստեղ նույնիսկ հաշվի առնելով այն դիսկուրսը, որ կա մեր քաղաքագիտական, գիտեմ, հանրային զրույցներում, բանավեճերում, որ ամեն ինչ կախված է Ուկրաինայում պատերազմի արդյունքներով, ես կասեի, որ դրանից էլ կախված չէ, որովհետև ես արդեն հենց պատերազմի սկզբից պնդել եմ, որ անկախ այդ պատերազմի ավարտից կամ դրա արդյունքներից Ռուսաստանը դուրս է գալու թուլացած, իսկ թուլացած Ռուսաստանը ստիպված է լինելու փնտրել ամեն դեպքում Ադրբեջանի եւ Թուրքիայի գործընկերությունը, քանի որ միայն դրա շնորհիվ կարող է լուծել բազմաթիվ, նույնիսկ եթե սահմանափակվենք, ասենք, տնտեսական խնդիրներ, եւ որ այդ կապերի խզման փոխհատուցումը Հայաստանը չի կարող տրամադրել, դա պարզապես օբյեկտիվ իրականություն է։ Միգուցե մեր հասարակությունը մի քիչ այլ կերպ է մտածում, բայց ամեն դրանից ոչ մի բան չի փոխվում, հա։ Հասարակության մեջ ընդհանուր ժանգվածային հասարակական տրամադրություններում մենք անցել ենք ինչ որ կարմիր գիծ կամ ինչ որ քրիտիկական զանգված է կուտակվել, որտեվ սկսած 44-օրյա պատերազմից եւ մինչեւ այսօր այդքան բան է կատարվել, այդքան մարտահրավերներ են եղել Հայաստանի առջև, որոնց որևէ համարժեք ադեկվատ պատասխան կամ արձագանք Ռուսաստանը չի գտել, որ մարդիկ արդեն չեն էլ հավատում, որ դա հնարավոր։ Թեև նորից եմ ասում, կան երևի մեր հասարակության մեջ այնպիսի շրջանակներ, որոնք կարծում եմ արդեն փոքրամասնություն են կազմում, որ մտածում են, որ եթե Ռուսաստանը հաղթի Ուկրաինայում, ապա հետո ամեն ինչ լավ կլինի Հայաստանի համար, կդիմի վճռական գործողությունների, ասենք, Ադրբեջանի հետ, բայց կարծում եմ բավական քիչ են մարդիկ, որոնք այդպիսի եզրակացություններ են անում։ Հոնով Սորդյան, նույն փորձագիտական շրջանակների Երևան-Մոսկվա կամուրջը, չգիտեմ, աչքով անցկացրել եք, տեղյակ եք դրանից, թե ոչ, ռուսական կողմը անդադար պնդում էր, որ դե գիտեք ինչ, դուք եք մեղավոր, սխալ եք եւ վատ եք աշխատել ռուսական կողմի հետ, հետեւապես Ռուսաստանն էլ բավարար ուշադրություն չես ձեզ չի դարձնում, եւ տպավորություն եւ նպատակ է կարծես Ռուսաստանը առաջացնում, սելակները ուղղել բացառապես հայկական ուղղությամբ, ասել է, թե դուք վատն եք, դրա համար մենք չենք կանում։ Արդյոք այդպես է, գուցե մենք իրապես չենք աշխատել ռուսների հետ այնպես, ինչպես պիտի աշխատենք։ Մասամբ ես դա ընդունում եմ եւ գտնում եմ, որ Հայաստանի արտաքին քաղաքականության այն բաղադրիչը, որը կապված է Ռուսաստանի հետ, իսկ դա բավականին մեծ բաղադրիչ էր, այդքան էլ հաջողությամբ չի իրականացվել միգուցե վերջի 25 տարիների ընթացքում նույնիսկ։ Դեռ մինչև մեր Թավշյա հեղափոխությունը մի քանի հարցազրույցներում ես նշել էի, որ կարծես թե մեր դիվանագիտական, չգիտեմ, կառավարական վերնախավում չկան մարդիկ, որոնք ունեն փորձ
եւ բավարար գիտելիքներ, ինչպես պետք է շփվել եւ ինչպես պետք է աշխատել Ռուսաստանի հետ։ Այսինքն այդ հանգամանքը հիմա էլ կա, բայց քանի որ ես խոսել եմ օբյեկտիվ պատճառների, մեր մեծակացակացությունների, դա այդքան էլ էական չի այլևս, քանի որ օբյեկտիվ գործոնները ամեն դեպքում ավելի կարևոր են, քան այդ սուբյեկտիվ ունակությունները աշխատել Ռուսաստանի իշխանությունների հետ, բայց եթե մենք վերցնենք ոչ թե առանձնացված, մեկուսացված հայ-ռուսական հարաբերությունները, ապա մենք իհարկե լուրջ ռազմավարական սխալներ թույլ ենք տվել, եւ այդ ռազմավարական սխալը կայանում է նրանում, որ լիովին մեր անվտանգության հերանակարները մենք կապել ենք Ռուսաստանի հետ։ Դե սխալ մեր կողմից, ներողություն եմ խնդրում, իրենց կողմից դա սխալ չի։ Ամեն դեպքում դա սխալ է մեր կողմից, եւ եթե լայն համատեքստում վերցնենք հայ-ռուսական հարաբերությունները, այո, հայ-ռուսական հարաբերություններում մենք թույլ ենք տվել շատ լուրջ սխալներ, եւ ես կասեի, որ 1994 թվականից այս կողմ այդ սխալները շատ էին կուտակվում էին, եւ ի վերջո մենք հասանք մի կետի, երբ այլևս այդ սխալները ուղել հնարավոր չէր, եւ մենք ունեցանք 44 օրյա պատերազմը, եւ այդ սխալների կուտակումը տեղի էր ունենում մինչեւ սեպտեմբերի 27 2020 թվականի, կարելի ասել ամեն շաբաթ։ Օնոր Սարգսյան, դուք ասացիք, որ ռուսական կողմի հետ, այո, ճիշտ է, պետք է աշխատել եւ սուբյեկտիվ գործոնը, ինչպես բազմաթիվ ռուս փորձագետներ, ում հետ մենք հասցնում ենք զրուցել, ասում են, սուբյեկտիվ գործոնը Ռուսաստանի քաղաքական էլիտաների համար կարևոր է, այսինքն առաջին դեմքերի մակարդակով շփումները։ Եվ ոչ միայն առաջին։ Եվ ոչ միայն։ Բայց անգամ առաջին դեմքի մակարդակով շփումները, այն է Վլադիմիր Պուտին, օրինակ Ռոբերտ Քոչարյան շփումները, ինչպես կողմերն են ցուցադրել մի քանի անգամ, շատ բարձր մակարդակի, ընկերական մակարդակի վրա են եղել։ Բայց Սերգեյ Լավրովը իր հայտարարության մեջ չի ասում, օրինակ Նիկոլ Փաշինյանն էր մեղավոր, որ պատերազմը եղավ, ասում է Հայաստանը օկուպանտ է, եւ մենք ունենք պլան, ըստ որի խնդիրը կարող էր լուծվել, բայց ոչ ներկա, ոչ նախկին իշխանությունները Հայաստանի Հանրապետության համաձայն չէին այն լուծումներին, որոնք մենք էինք առաջարկում։ Ինչ է սա նշանակում, որ անգամ սուբյեկտիվ գործոնները չեն կարող արդյունքների բերել Ռուսաստանի հետ շփումներ։ Նո, հենց դա էլ փաստորեն ես ասում եմ, եւ իհարկե համատել այն ժամանակները, երբ Ռուսաստանի եւ Հայաստանի նախագահները ընկերական հարաբերություններ ունեին այսօրվա վիճակի հետ, հնարավոր չէ։ Ես համոզված եմ, եթե Ռոբերտ Քոչարյանը կամ Իրան նման մեկը, հա, հիմա լիներ Հայաստանի առաջին դեմքը, հարաբերությունները կլինեին այնպիսին, ինչպիսին եղել են, ասենք, 2005 թվականին։ Ռուսաստանը, երբ առաջարկներ էր անում հայ-ադրբեջանական հակամարտությունը հաղթահարելու համար, նա դա այդ առաջարկությունները բխեցնում էր իր շահերից։ Եվ ես երևի կհոգնեցնեմ մեր ռուստադիտողին, ասելով, որ այն բանաձևը, որը բավականին տարածված է այսօր, որ Հայաստան-Ադրբեջան հակամարտությունում Ռուսաստանը աջակցում է ոչ Հայաստանին, ոչ Ադրբեջանին, այլ հենց հակամարտությանը։ Այսինքն Ռուսաստանի առաջարկները նույնպես այնպիսին էին, որոնք թույլ էին տալիս հակամարտությունը հավերժ ձգել, որտեվ դա միակ լծակն էր այդ հակամարտությունը Ռուսաստանի համար, ամնալու համար եւ ունենալու համար հենակետեր, տարբեր հենակետեր, եւ ռազմական եւ ոչ միայն մեր տարածաշրջանում։ Եվ եթե հանկարծ Ռուսաստանում տեսնեին, որ ասենք Մինսկի խմբի շրջանակներում ձևավորվելու էր մի մոդել, հա, կարգավորման հակամարտության, Ռուսաստանը ամեն ինչ աներ, որ այդ մոդելը չիրականանա։ Այնպես որ այդ խոսակցությունները, որ մենք առաջարկում էինք, իսկ դուք չէիք ընդունում եւ հիմա ասել եք այն վիճակի ինչ ասել ենք, մենք հիմա ասել ենք այն վիճակի ինչ ասել ենք, այն պատճառով, որ Ռուսաստանը գնալով ավելի ու ավելի քիչ հնարավորություններ ուներ իրականացնել իր կոնֆլիկտը կառավարող, հա, գործառույթները, այնպես որպեսի չլինեն խոշոր բախումներ, որտեղ խոշոր բախումները, ես համաձայն չեմ շատ գործընկերների հետ, որ Ռուսաստանին պետք էր այդ մեծ պատերազմը,
Ռուսաստանին պետք է միգուցե փոքր այդպիսի էսկալացիաներ, այո, որի շրջանակներում ինքը ամեն անգամ ապացուցելու, որ ինքը միակն է, ով կարող է կանգնացնել ավելի խոշոր ողբերգություն. Բայց 2020 թվականին ուղղակի իրավիճակը արդեն Ռուսաստանի համար քիչ կառավարելի էր, և փաստորեն նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը դա այն առավելագույնն էր, ինչ Ռուսաստանը կարող էր անել լիովին այս տարածաշրջանը հսկողության տակից դուրս թողնելու համար։ Որո՞նք Սարդյան, շատ է խոսում ռազմավարական պլանավորման մասին, հեռահար միջնաժամկետ, երկարաժամկետ Ռուսաստանի իդարչության ռազմավարական պլանավորման մասին, և երբ խոսում ենք օրինակ Ռուսաստանի Դաշնությունը չուներ բավարար լծակներ Հայաստանի կամ Ադրբեջանի ինչ-որ բան պարտադրելու, Լավրովյան պլանը պարտադրելու, բայց միևնույն ժամանակ էլ, ինչպես արդեն նշեցի, կային բազմաթիվ խոսակցություններ, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը Ռուսաստանի Դաշնությունը կամ դրա ակտիվացումը Ռուսաստանի Դաշնությունը պահում էր իր համար ամենաանհրաժեշտ և կարևոր փուլում այս կամ այն սակարկմանը գնալու համար։ Արդյոք այդ սակարկումը ի վերջո տեղի ունեցավ 44-օրյա պատերազմի ժամանակ, որովհետև ի վերջո կար պլանավորված 2022-ի ներխուժում Ուկրաինա և Հարավային Կովկասում Թուրքիա-Ադրբեջան ձևաչափով պետք էր որոշակի պայմանավորվածության գար, և արդյոք այդ գինը վճարեցինք հենց մենք։ Դե փաստորեն այդ երակողմ ձևաչափում Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան բոլոր բանակցությունները, բոլոր համաձայնությունները մեկ տրամաբանություն ունեն. Ռուսաստանը և Ադրբեջանը իրար մեջ գտնում են կոմպրոմիսներ, հաշվի առնելով ով ինչ փաստարկներ ունի սեղանին դնելու, Հայաստանին էլ, այսպես ասենք, մի փոքր փայ են թողնում, որպիսի լրիվ չապակայանա վիճակը այստեղ, կամ առաջ չգան այնպիսի խնդիրներ, օրինակ ինչպիսին էթնիկական զտումն է, հա, որը այն պահին, հա, նոյեմբերին 2020 թվականին պետք չէր ոչ Ռուսաստանին, ոչ Ադրբեջանին, և փաստորեն դրանից խուսափելու համար է, որ Ադրբեջանը համաձայնեց երկար ընդմիջումից հետո իր տարածքում, ինչպես ինքն է պնդում, ունենալ ռուսական զորքեր, եթե չլիներ այդ անցանկալի զարգացումը Ադրբեջանի համար, նույնիսկ եթե դա չլիներ մեծ կոտորած, ուղղակի հայերը այնտեղից դուրս գային և չմնար, ասենք, Ստեփանակերտում ոչ մի հայ, նախ դա կնշանակեր, որ միգուցե դժվարություններ կլինեին Կելբաջարում Ադրբեջանի համար, հա, որտեվ ինչ որ տարածքում հայերը կշարունակեին դիմադրել, իսկ Ստեփանակերտը հայերի ձեռքում պահելու շնորհիվ կարողացան հասնել նրան, որ Հայաստանը համաձայնեց հետ քաշվել այն տարածքներում, որտեղ պատերազմը դեռ չգիտես ինչպիսի ընթացք կարող էր ունենալ, և բնականաբար դա պետք չէ Ռուսաստանին, և Ռուսաստանը, Ադրբեջանը գտան այդ որոշումը, նաև ներկայացրեցին դա Հայաստանին որպես լուծում Հայաստանի համար, ի վերջո դուք պահում եք հայերին Արցախում, Ռուսաստանը ապահովում է նրանց անվտանգությունը, բայց ինչպես տեսանք այդ մոդելը, այդ հերթական մեզ համար ավելի վատ ստատուս կվոն, դա էլ իր ավարտը ունեցավ, իդեմս այսօր Վաչինի միջանցքում կատարվելիքի, և դա արդեն նշանակում է, որ այն վիճակը, որ մենք կարող ենք ունենալ և որը եղել է, ասենք, դեկտեմբերի 10-ին, 11-ին, այլևս հնարավոր չէ, այլևս պետք է գտնել նոր լուծումներ, բայց դա երևի առանձին թեմայի հարցը։ Օրինակ Սարդյան, ձեր գնահատականն է անչափ կարևոր լսել կապված ներքաղաքական հայաստանյան քաղաքական դաշտի արձագանքների հետ կապված։ Լավրովի հայտարարությունը իրականում թիրախավորեց, ինչպես նշեցինք, արդեն նախկին ղեկավարների, ընդամենը մի քաղաքական ուշքար նախկին ղեկավարներից մեկի գլխավորությամբ խոսքը ՀՀԿ-ի մասին է, որը որոշակյորեն արձագանքեց Լավրովին, մինչդեռ օրինակ Հայաստան Դաշինք ազգային ժողովում ներկայացավ լսումներով Վլադիմիր Միջանցկի փակման թեմայի շուրջ, որտեղ մեծամասամբ նիստը վարողը, լսումները վարողը ներկայացնում էր հենց ռուսական դիրքորոշումը և դրա արդարացիությունը։ Այսինքն տարանջատվածություն ամեն դաշտում կա, անգամ նախկին ղեկավարների ղեկավարած քաղաքական կուսակցությունների և դրանց խմբակցությունների շրջանակում տարբեր կերպ են վերաբերվում։ Արժանի է դիրքավորումը ներքաղաքական դաշտի և հայտարարությունների և գործողությունների նկատմամբ, թե բավարար չի։ Ես այսպես ասեմ, այսօր մեր քաղաքական և ընդհանրապես հանրային դիսկուրսում կան երկու, այսպես համարյակ արդեն
կարծրատիպային մոտեցումներ։ Առաջինը, որ Հայաստանն է մեղավոր, Ռուսաստան, որ Ռուսաստանը շարունակում է ունենալ լծակներ Արցախի հարցը լուծել հայանպաստ կերպով, բայց քանի որ Հայաստանը բազմաթիվ մեղքեր ունի Մոսկվայի առջև, նա դա չի անում, հա, դա կարծրատիպ է, որը հիմնավորում չունի, հա, դե մենք ձեզ հետ խոսում ենք, տարբեր իրավիճակների հիմնավորում ենք բերում, մարդիկ, որոնք պնդում են այդ կարծրատիպը, նրանք հիմնավորում չունեն, որտեվ ինչ որ երևակայական միգուցե բացատրություններ գտնենք, ինչու այդպես, եւ դրանից մի բան է հետևում, որ քանի որ նրանք չեն գտնում լուծում, իսկ ինչպես կարելի է վերադարձնել այն վիճակին, երբ Ռուսաստանը հայնպաս որոշում կայացնի, ասում են, դե իշխանությունը պիտի հեռանա, այդ դեպքում կլինի, էլի չեն բացատրում ինչպես կլինի, հա, բայց այլ իշխանությունը այլ կերպ կվարվի, թե ինչպես, հասկանալի չէ, դա մեկ կարծրատիպ, որը բնականաբար աշխատող չէ։ Երկրորդ կարծրատիպը նա է, որ Հայաստանը պետք է թշնամանա Ռուսաստանի հետ, եւ այդ դեպքում չգիտես որտեղից կհայտնվեն ուժեր, որոնք նորից կապահովեն նպաստ լուծումը Արցախի հարցի, որը նույնպես, այսպես հստակ, չգիտեմ, լուրջ գիտելիքի վրա հիմնված փաստարկներ չի ներկայացնում։ Այն, ինչ մենք տեսնում ենք կենտրոնում, ու կենտրոնում կարելի ասել Հայաստանի պաշտոնական քաղաքականությունը, այն մնում է շատ ոչ հետևողական եւ անորոշ։ Բայց ես կարծում եմ, որ թեև պարզ է, որ դա ենթադրում է շատ լուրջ դիվանագիտական ջանքեր, բայց պետք է ընտրել որքան շատ հաղություն, անվտանգություն ապահովող գործոններ կան, բոլորը պետք է օգտագործել։ Եթե կա Ռուսաստանի 50%-ը, այն ամրագրված է բազմաթիվ փաստաթղթերում, Ռուսաստանի կողմից բազմաթիվ, այսպես, անվտանգային ռեսուրսների տեսքով այս տարածաշրջանում, եւ սահմանապահներ, եւ ռազմական բազա, եւ հոբ համակարգ, եւ ի վերջո ԽԱՊ-ը այդ կոնտինգենտը Արցախում, այսինքն եթե կարաք 50%-ը ավելացնեք, արեք։ Եթե չեք կարող, ուրեմն մենք ստիպված բավարարում ենք առանց ձեզ հետ թշնամանալու այս 50%-ով եւ փնտրում ենք այլ գործոններ։ Որոշ չափով մենք այդ քաղաքականության դրվագներ մեր իշխանությունների մոտ տեսնում ենք, բայց նորից են կրկնում, նրանք շարունակում են բավականին ոչ հետևողական եւ ոչ համոզիչ լինել։ Այսինքն որևէ կողմ չի գալիս համոզման, որ դա հենց այն բանաձևն է, որը Հայաստանը ընտրել է եւ գնալու է այդ ճանապարհով, եւ Ռուսաստանը հույսեր է փայփայում, որ կարող է հետ բերել Հայաստանին, եւ մենք խոսեցինք, ինչպիսի ջանքեր են գործադրվում, եւ սպառնալիքներ, եւ սիրաշահում, եւ այլ խաղացողներ, իդեմս առաջին հերթին Եվրամիության եւ ԱՄՆ-ի, նույնպես կասկածում են, որ կարող է վերջին պահին, ինչպես շատ ժամանակներ եղել է, վերջին եւ հակերջ հարցը ցենս դրան էր վերաբերվելու, ժամանակ չունենք, բայց կցանկանամ ձեր հակերջ կարծիքը այդ մասին լսել, հնարավոր է արդյոք Ռուսաստանի դաշնության վարած այդ քաղաքականության սպառնալիքների այդ Կնուտի Պրյանիկ սկզբունքով Մոսկվան հաստատեցին, որ Եվրամիության դիտորդներ պարզապես Հայաստան չգան, ինչպես դա եղավ ասոցիացիոն պայմանագրի դեպքում։ Քիչ հավանական եմ համարում, որտեվ իներցիան շատ հազոր է։ Բայց մենք շատ լավ գիտենք, որ թեև դիտորդները ունենալու են շատ հստակ գործառույթներ, նրանց գործողությունների վրա ազդելու է ընդհանուր քաղաքականությունը։ Եվ եթե այդ երկու տարիների ընթացքում ժամկետը, որը նախատեսված է դիտորդների համար, քաղաքականությունը փոխվի եւ վստահությունը Հայաստանի վճռականության վրա, որ մենք պատրաստ ենք, հա, օգտագործել բոլոր հնարավոր գործոնները, նվազի, ապա բնականաբար այդ դիտորդների գործունեությունը որոշ չափով փոփոխության կընդարկվի եւ պակաս արդյունավետ կլինի, եւ ամենակարևորը, դա կզգան մեզանից առաջ, կզգան Բաքվում, եւ համապատասխան վերաբերմունք կունենան այդ զսփող գործոնին, իդեմս այդ դիտորդների։ Հոնալ Սարդյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ դիտակ եւ ես կարևոր մեկնաբանություններով եկաք մեր տաղավարից։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնում եմ, որ տաղավարում հյուրընկալել է Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։